Դուք լավ գիտեք, որ 90-ական թվականներից Հայաստանում սննդի արդյունաբերությունն է բավականին զարգացած եղել եւ այդ ձեւով զարգանալով աստուեն չենք պայքարել, որպեսզի մենք կարողանանք սննդի մասով իրավունքներ ունենանք մասնակցելու, եթե իհարկե դա փակ գաղտնի տակ չի մտնում իրենց բանակը կամ մնացածը։ Իսկ մնացած ոլորտները, որոնք որ դուք ասացիք, ինչու՞ չէ։ Եթե կա այդ պատվերները, մենք ունենք այդպիսի գործարաններ, որ մեր ինժիներները կարող են համապատասխան գծագրեր ունենալու դեպքում այդ արտադրանքները արտադրել եւ մրցունակ լինեն։ Ուղղակի դա նույնպես պետք է մենք կարողանանք այնպիսի մի գործիք մտածել, որ դրանով կարողանանք այն արդյունաբերական ձեռնարկությունները, որոնք կան եւ տեղյակ չեն, որ կարող են այդպիսի արտադրանք իրենք կարող են, բայց տեղյակ չեն, որ կարող են այդ արտադրանքը վաճառել այս կամ այն Եվրասիական միության մեջ գտնվող երկրներին։ Սա առաջինը, երկրորդ ուզում եի հասկանալ, թվայնացված է ամբողջ այդ մասնակցության ամբողջ այդ հատվածը, եւ այդ թվայնացվածի դեպքում դուք կարող եք կամ մեկանիկային նախարարություն կամ որտեղ որ դա տեղակայված է, կարող են բավականին կոնսուլտացիաներ անցկացնել մեր տնտեսվարողների հետ, որպեսզի նրանք սխալներ չկատարեն այդ մասնակցության հետ կապված, որպեսզի դուրս չմնան, նկատմամբ այդ ուսուցումը կամ այդ իրենց սովորեցնելը, ովքեր են դրանով զբաղվել, որտեղ շատ կարևոր կտոր է, դեռ Ռուսաստանի Դաշնությունն էլ շատերը մի սխալի պատճառով դուրս էին մնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սուրքիսյան, ես պատասխանեմ սննդի արդյունաբերության հետ կապված։ Տեսեք, սահմանափակում մենք չունենք, որովհետև այս պահի դրությամբ ռեյեստրը հուլիսի 1-ից նորա գործի մեջ դրվել, բայց մենք ունի անցած տարի նոյեմբերին, երբ որ այս որոշումը կայացվել է, և գործում էր Ռուսաստանի Դաշնության գործող ռեյեստրի կանոնները, այսինքն բոլոր ընկերությունները այս պահի դրությամբ ոչ թե չգան մեր ռեյեստրով, չգրանցվեն, բայց կարող են գնալ Ռուսաստանի Դաշնության իրանց ռեյեստրում գրանցվել, այսինքն այդ սահմանափակում չկա։ Ինչի համար, հա, ինչի համար է 10 ոլորտներ ընտրված, որովհետև որ նշեցի, Ռուսաստանի Դաշնության այդ երկու կառավարության որոշումներով այդ զուտ արգելանքը դրված էր այդ 10 ոլորտների մասով, այսինքն մենք այս 10 ոլորտների մեջ ենք գնացել, պայքարել է եղել է հենց կոնկրետ արգելված ոլորտների մասով։ Այո, այս մասով է եղել, եւ թվայնացման մասով, իհարկե, թվայնացված է, եւ ներողություն խնդրում, 1000 անգամ էլ սա չէ, դա ձեր չեմ խանգարի, ուղղակի մենք պետք է մի բան հասկանանք, այդ ոլորտները, որոնք որ նախկինները նայան թույլ են տվել եկել է Եվրասիական միության հարթակ, մենք պետք է հասկանանք երրորդ երկրներից ինչ քանակով են օգտվել, մենք պետք է ինչ-որ որոշակի տեղեկատվություն ունենք, որ մեր բիզնես հարթակը դա տեսնի, հարթակը ինչու էս հարցեցի, թվայնացված է, ինչ կարող ենք տալ բիզնես հարթակին, որ արագ դա կողնորոշվի, որ ինքը ունի մեկ տարվա կամ երկու տարվա կտրվածքով մտնելու է ծառաների մեջ, այդ ներդրումը անելու, բանկային վարկերի մեջ մտնելու, նոր սարքավորներ ձեռք բերելու, դրանք էլ են, չէ՞, ժամկետներ բաղջում։ Շնորհակալություն, այս տեղեկատվությունը կարծում եմ շատ կարևոր է։ Միանշանակ է տեղեկատվությունը կա, որովհետև դա Ռուսաստանի Դաշնության, այսինքն շեշտադրումը գնում է Ռուսաստանի, ասեմ, ԵԱՏՄ-ը բոլոր երկրների, ոնց որ մեր պետական գնումներն են թափանցիկ են եւ դրված են, նույնպես իրենց գնումներն է դրված, որոնք բաց են։ Այդ գնումների մասով մեր տնտեսվարողներին մենք տալիս ենք այդ տեղեկատվությունը, եւ նաեւ այս քարոզարշավը, որ մենք իրականացրել ենք, մենք 10 ոլորտային խմբերի կամ մոտիկ թեկուս խմբերի մասով նույն այդ ինժիներների հետ, որոնք օրինակ ասենք կարող են նավաշինական ոլորտում կամ այլ ոլորտում ծանր մեքենաշինության ոլորտում, եւ այդ պոտենցիալը իրականում ունենք։ Այդպես խմբային արել ենք, տեղեկատվությունը նաեւ մենք դրել ենք առանցին մեր նախարարության կայքեջում, եւ բացի դրանից ոնց որ ունենք ֆոկուս խմբեր, այսինքն ֆոկուս խմբերը ոլորտային որոնք են լինում, եւ բարբերաբար այդ գնումների մասով իրանք արդեն իսկ ստանում են, իրանք այդ սայտերը հասանելի են, եւ դա միանշանակ թույլ է տալիս իրենց հետագա պլանները, այսինքն բիզնես պլանները կարգավորելու մասով։ Նախարարության կողմից իրականացվել է եւ շարունակվելու է իրականացվել ռեյեստրում գրանցվելու ամբողջ ընթացակարգը, այսինքն խորհրդատվության մակարդակով որ փաստաթղթերը պետք է լինեն, ինչպես պետք է անեն, եւ համակարգը շատ ճիշտ նշեցիք, թվայնը նաեւ թույլ է տալիս, եթե օրինակ փաստաթուղթը գրանցվում է, ներկայացվում է եւ որոշակի սխալներ կան,
ընդամենը 5 օր ժամանակ 5 օրվա մեջ հետագալի եւ պետքա վերափոխենք եւ ներկայացնենք։ Հաջորդ հաստատումը տևում է հաջորդ 7 օրվա ընթացքում։ Դա արդեն կա թե պլանավորվում։ Չէ, կա, արդեն ամեն ինչ կա։ Միակ բանը, որ մնացել է կառավարության կողմից արդեն իսկ էկոնոմիկայի նախարարությունը ըստ ընթացակարգի կճանաչվի լիազոր մարմին եւ էլեկտրոնային հարթակը միանգամից բաց կլինի, այսինքն այդ գլուչը մենք կստանանք։ Ես շատ ներուժով կարևորում եմ, շատ էլ ես ամեն ինչը կարևորում եմ, որ մենք բավականին զարգացում ենք, ես պետք է նորից հարց ուղեմ։ Մեր IT ոլորտը զարգացած է Հայաստանում։ Մենք ունենք 4 տարբեր հարթակներ IT ոլորտում։ Առաջինը, երբ որ դրանք մասնաճյուղերն են գրանցված Հայաստանում, երկրորդը ուղղակի Հայաստանում գրանցված IT software ձեռնարկություններ են, որոնք որ կատարում են պատվերներ եւ հաշվետվություն են տալիս, հաշվապահական հաշվառումը կատարվում է Հայաստանի Հանրապետության օրենքներին համաձայն։ Եվ երրորդը դա ֆրիլանսն է, չորրորդը ուղղակի IT ոլորտը, IT մասնագետները այս կամ այն կազմակերպությունում կատարում են աշխատանքներ։ Հիմա մենք բավականին լուրջ հարթակ ունենք ձևավորված Հայաստանում։ Արդյոք մերոնք ոչ միայն ռազմական եւ այլ ավելի կարեւոր, այլ կենցաղային ձերածած նույն տեղական ինքնակառավարման մարմինների սոցիալական տարբեր հարթակների այդ կարգի ծրագրը աշխարի տարբեր երկրների համար անում են։ Այս հանրությանը ոնց պետք է մենք բերենք, կենտրոնացնենք, որպեսզի մասնակցեն նախկին ծրագրերի վրա բավականին փորձում են, հիմա դա օգնեն մեր եվրասիական եղբայրներին, ընկերներին, որոնց հետ մենք նույն հարթակում են գտնվում եւ ակտիվ մասնակցեն։ Ինչու՞, որտեղ հայկական IT ոլորտը բավականին զարգացած է, ես ձեզ ասացի քանի հարթակներ կան։ Շնորհակալություն տեղն եմ ուզում հասկանամ ինչ է կատարվում, շնորհակալություն։ Մի բան էլ էլի, ի շարունակություն կա վիճակագրություն ընդհանրապես վերջի տարիներին, ասենք օրինակ Հայաստանից քանի ընկերություն ինչ ծավալներով է մասնակցել, օրինակ պետ գնումներ, հա։ Չէ, ընդհանրապես ես ուզում եմ բացի IT-ից, սնունդը, չգիտեմ, մնացած բաներն են։ Դա իրականում ինչ։ Շնորհակալություն, IT-ի մասով ասեմ հետևյալը։ Իրականում գնումները բաց են, իրականում կարող են մասնակցել, բայց ասեմ մեկ այլ նախաձեռնություն չէ, դա նախարարությունն է ԵԱՏՄ-ում, դա տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունն է, ներքին շուկաների եւ տեղեկատվական տեխնոլոգիաների, որոնք իրականացնում են ընդհանուր process-ների համակարգում, այսինքն նաեւ որոշումը տեխնիկական զարդաչան դրվում է, խնդիրը դրվում է, որ այն միասնական process-ները, որոնք ամբողջ ԵԱՏՄ-ում պետք է լինեն նույնը, այսինքն սանիտարական սոցիալ-սանիտարական այդ սերտիֆիկատներն է, սահմանների անցակետերի անցման հետ կապված թղթերն է եւ այլն։ Այս պահի դրությամբ 10 ընդհանուր process կա, որոնց իրականացման, այսինքն թե պահպանում, պարոն Սուքեսյան, ձերես նշած բոլոր ոլորտներով, այսինքն ընկերությունները, որոնք կարան տենդերներին հավասարաչափ իրավունքներով մասնակցում են, այսինքն կարող են մասնակցել եւ այս պահի դրությամբ իմ ունեցած տեղեկատվությամբ մյուս տարվա շրջանակում նախատեսվում է մոտ 54 ընդհանուր process-ների ակտիվացում, որը արդեն իսկ հաստատված է ԵԱՏՄ թվային օրակարգով, որը կա եւ հավասարաչափ հնարավորություն է եւ ունի նաեւ այնպիսի մոտեցում, որ կան որոշակի սահմանափակումներ, բայց սահմանափակումներ երրորդ երկրների IT ընկերությունների համար, որը թույլ է տալիս մեր այս 5 տարածաշրջանում 5 երկրների IT ընկերությունները ավելի ագրեսիվ զարգանա, որովհետև մեծ շուկա է, այդ ընդհանուր process-ները, թե անվտանգության, թե soft-ի մշակման, թե մյուսի մասով, ինքը լրացուցիչ խթան է հանդիսանում եւ գումարների մասով, ասեմ, բավականաչափ նորմալ մրցունակ տենդերներ են։ Իսկ գնումների ստատիստիկայի հետ կապված քննդրեմ գործընկերները ունենք ընդհանրապես նմանատիպ վիճակագրություն։ Լրացում ունեմ եւ հակայլը։ Շատ կարեւոր է այս լրացումը։ Ես ինչքան հասկացա, մենք ապագայում պետք է ունենանք մեկ ֆայնանսված համակարգ եվրասիական։ Հիմա մենք ցանկալի է, որպեսզի մեր IT կազմակերպությունները իմանալով դա այն հիմնական հարթակը, ֆունդամենտը ծրագրային, որ պետք է ստեղծվի, ինչ սկզբունքի վրա է ստեղծվելու, եթե հիմա պետք է այդ ծրագրերը վաճառվեն կտոր-կտոր, ապագայում դրանք պիտանի չեն լինել, որտեղ նա չի աշխատելու ընդհանուր եվրասիականի հարթակի, եւ Հայաստանում էլ եղավ շատ դեպքեր։ Դրա համար ցանկալի կլինի այդ առաջ գցեք
հասկանալով թե ծրագիրը ինչպիսին է լինելու, ովքեր են այդ էլեկտրոնային կառավարման համակարգը ստեղծողները լինելու, մի գուցե ռուս, հայ, կիրգիզ կամ ղազախ, որպեսզի մենք կարողանանք արդեն նոր ծրագրերը կապ չունի որ ոլորտին, սոցապ կլինի, բժշկություն, չգիտեմ, թեկուս սնունդ, թեկուս, որպեսզի դա հետագայում գնա, որպես այդպիսին աշխատի այդ ընդհանուր մեծ համակարգի մեջ։ Շնորհակալություն։ Մինչև վիճակագրությունը գնայք, պարոն Հակոբյանին խնդրեմ հարցերը տամ, հետո։